Սերժ Սարգսյանի վարչապետության դեմ դուրս եկած ցույցի մասնակիցներից տուժած 5-ը դեռ շարունակում են իրենց բուժումը հիվանդանոցներում։ 79-ամյա Ալբերտ Մնացականյանն ազատությանը պատմեց, ոստիկաններն իրեն հրել, գետնին են գցել, երբ փորձել է միջամտել, որպեսզի նրանք բերման չենթարկեն անչափահաս ցուցարարին։ Մեկ էլ տեղից տեսա, որ ասին Նիկոլին տարան։ Դե որ Նիկոլ, մեկ էլ սկսին կրակել, գեմ կրակը, թե ինչ, անոնց այն կրակը մեր երեխեք կային, փոքր երեխեք, գեմ փոթ, ես էլ վախեցա, հետ գնացի, մեկ էլ տեղ մի այն սև, ասենց մասկեքը քաշած, վազելով եկան, մի հատ երեխու վեոտու ձեռից բռնին, 4 հոգով քաշ, ասի արա ինչ արա այդ երեխան, նորից եկան մի հատ տարան ու հետևից եկել են խփերի խաբար չեն։ Սև դիմակներով այդ Սև սենց քաշած աչքերներ իրեն։ Իրենք են խփել։ Բայլո պետք է խփել։ Ես իրանց ասի չեք ամաչեմ, ինչ են արեցի։ Այդ երեխեքին որ պաշտպանեցի, դիզման բեկան հրեցին էլի, խփեցին։ Տարեց տղամարդը ոտքի կոտրված է ստացել, վիրահատվել է Էրեբունի բժշկական կենտրոնում։ Ընդունման պահին ախտորոշումը ձախ ազդրոսկրի միջտամբիոնային կոտրվածք եւ ձախ վերոնքային շրջանի սալջարդ վերք։ Ընդհանրանում նեյրովիրաբույժների կողմից կատարվել է վերհոնքային շրջանի վերքի մշակում եւ կարում եւ հիվանդը հաջորդ օրը վիրահատվել է վնասվածքաբանների կողմից կատարվել է մետաղական օսթեոսինթեզ հարթակով։ 79-ամյա Մնացականյանի գետնին ընկած լուսանկարը մեծ տարածում ստացավ համացանցում, քաղաքացիները նրան տեսակցության են գնում հիվանդանոց։ Դուք չեք ճանաչում։ Չէ, ուղղակի ի՞նչ տարբերեցի, բոլորիս պապիկն են ինքը, որպեսզի Կաններ, հոգեշտուն չենք, ասել որ առողջ չլինի, ինքը կողքից կանգնած է կամեջով, պապի ջան, քո նմանները մեզ պետք է, որ ջայլը նայեք, հետ ձեզ ովեն մեծ են է մնացած, որ տունը նստած են եղել։ Առողջ չլի, ցավոտ տան։ Ձախից ամենը պապիկի մոտ, ձախից մինչև վերջ։ Բարև ձեզ։ Ապրիլի 16-ին, երբ Նիկոլ Փաշինյանը երթով շարժվել էր դեպի Բաղրամյան փողոց ու փորձել անցնել փշալարի վրայով, ցույցի մասնակիցներից Սարգիս Գևորգյանը հենց այդ հատվածում է եղել արջևում։ Ցույց տալով այրված ու վիրակապած ոտքերն ու ձեռքերը, ասաց՝ տուժել է ոստիկանների նետած հատուկ միջոցից։ Պատմեց ավելի ծանր վնասվածքներ է ստացել իր ցուցարար ընկերներից մեկը Զավեն Գրիգորյանը, ով լեյկոզով հիվանդ է ու դեռ հիվանդանոցում է։ Ես կարողացա մի նորնակը հեռացնել ու պայթեց ինձնից մի քիչ հեռու։ Երկրորդ նորնակը, որ ընկավ Զավենի ինձ ոտքերի տակ, ուշեր հեռացնելու համար պայթեց ու Զավենը ստացավ թերևս երևի ամենածանր վնասվածքները այդ հատվածում, էլի։ Իմ վնասվածքներով ոտքի տենց այրվածքներ են ու կտրվածքներ, մեկ էլ ձեռքի բեկորային վնասվածք։ 16-ամյա Ժորա Դանիելյանն իր դասընկերների հետ խաղաղ ցույցի էր դուրս եկել Հրազդան քաղաքում։ Մեծ այդ հարցազրույցում պատմեց՝ գետնին է ընկել, երբ ոստիկանական մեքենան մտել է իրենց ցույցի շարքերն ու հետևից հարվածել իրեն։ Հրազդանի հիվանդանոցում պարկած երիտասարդը կոնքազդրային հոդի շրջանի աջ քացախափոսի փակ կոտրվածք է ստացել։ Բժիշկներն ասացին, այս դեպքում վիրահատության կարիք չի լինում։ Ծաղկաձորի ոստիկանական բաժանմունքից լրատվամիջոցներին հայտնել էին, թե դիտավորություն չի եղել, մեքենան պարզապես անսարք է եղել։ 16-ամյա մարզիկը, ով առաջգայում պետք է մրցումների մասնակցեր, ասաց, չի հավատում այդ վարկածին ու պահանջում է, որ հենց ղեկին նստած ոստիկանը պատժվի։ Մենք ցույց էինք անում, խաղաղ ոստիկանը PPS-ի մեքենայով եկավ, բանը, ես լսեցի ձայնը, բայց չհասցրեցի ֆռամ, հարվածեց մեջքիս, ես այդ դեմի մասով հարվածեցի Opel ավտոմեքենայի եւ ընկա ավտոմեքենան էլի գալիս էր, ես հազիվ բանը տեղից հելե գնացել եմ։ Իրենք նաև հարցազրույցներից մեկում ասել էին, որ մեքենան անսարք է եղել եւ այլն։ Բացառում ես այդ տարբերակը։ Այո։ Ինչու՞։ Դե որովհետեւ այդ մեքենան չի կարող էլի անսարք լինել կամ դուրս գալուց առաջ թող մի հատ ստուգեին։ Դե արդեն իմ խնդիրը չի անսարք է, իրանց խնդիրն է։ Երբ ինքը մեքենան մեջքից հարվածել է, դու ընկել ես, թե ասում ես գնաց։ Հարվածել եմ ուրիշ մեքենայի մարմնով։ Հա։ Եվ ընկել եմ։ Ընկած ժամանակ այդ մեքենան էլի գալիս էր, հետո կանգնեց, ես այդ ժամանակ բարձրացա գնացի։ Ուր կանգնեցիր, գալիս էր քո վրա։ Հա։